Վահան Հովանիսյանը անցնող 2011 թվականին քաղաքական եւ սոցիալական ոլորտներում նկատել է եւ բաց թողումներ եւ հաջողություններ։ Հաջողություններից էին նրանք, որ Հայաստան այցելեցին Ֆրանսիայի եւ Լիբանանի նախագահները։ Տարվա ընթացքում Հայաստանը հասավ նաեւ մի շարք դերական տեղաշարժերի արտաքին քաղաքականությունում, սակայն եական բաց թողումը աղքատության բարձր մակարդակը։ Աղքատության մակարդակը հասել է չտեսնված եւ խայտառակ աստիճանի։ Հայաստանը մինչև հիմա հետ չի քաշել իր ստորագրությունը հայ-թուրքական պրոտոկոլներից։ Ինչ վերաբերում է պաշտոնապահություններին, Վահան Հովանիսյանը դրանց էական նշանակություն չի տալիս։ Ժողովրդին չի հետաքրքրում, որովհետև նա շարունակում է աղքատանալ, անկախ թե ով է այս կամ այն պաշտոնը զբաղեցնում իշխող ուժերից, ինձ չի հետաքրքրում, որովհետև ես նման բաների վաղուց չեմ ավարտում։ Գալուստ Սահակյանը հաղորդումներից մեկում նշել է, որ Հոյդան միակ օրթողական ընդդիմությունն է։ Վահան Հովանիսյանից հետաքրքրվեցինք, թե դա կարող է կոչ համարվել ընդդիմությանը դաշնակցության շուրջ համախմբվելու համար։ Ես համաձայն եմ Գալուստ Սահակյանի հետ, այլ գնահատական չէ։ Բայց ես չեմ էլ կարծում, որ ընդդիմության միավորումը կարող է տեղի ունենալ իշխանական ճամբարից որևէ մի գործիչի, հատկապես Գալուստ Գրիգորիչի կոչով։ Ինչ վերաբերում է նախընտրական դաշինքներին, ապա դաշնակցության ղեկավարը համոզված է, որ դրանք պետք է լինեն փոխվստահության և ընդհանուր գաղափարական հիմքով, որպեսզի չստացվի այն իրավիճակը, երբ հայ հասարակությունը տեղեկացավ իշխանության գիշերային որոշումների և թուրքերի հետ ճանապարհային քարտեզ ստորագրելու մասին։ Անդրադառնալով ընտրությունների թեմային, Վահան Հովանիսյանը նշեց, որ տարիներ շարունակ ժողովրդի զգոնությունը թուլացրել են և զրկել պաշտպանվելու կարողությունից։ Փաստորեն մենք իմունային համակարգ չունենք, ինքնապաշտպանվելու բնազդը մեր ժողովրդում էլ չի աշխատում։ Դա աշխատում է միայն մեկ ձևով, ոտքերով, այսինքն հենց որ ճնշման աստիճանը դառնում է շատ բարձր, շատ նկատելի, մարդը սկսում է մտածել երկիրը լքելու մասին։ Այն մեխանիզմը, որը մարդուն պարտադրում է մնալ երկրում, պայքարել, հաղթել ու դարձնել իր ուզած երկիրը, ցավոք սրտի այդ մեխանիզմը չի աշխատում և վախեն, որ չի աշխատում արդեն մոտ 500 տարի։ Մատնը նշելով, Ռուսաստանի ընտրությունները դաշնակցական գործիչը փաստեց, որ Ռուսաստանում ժողովրդի ձայնը որոշիչ եղավ և իշխող կուսակցությունն էական ձայներ կորցրեց։ Որպեսզի Հայաստանում էական արդյունքներ և փոփոխություններ գրանցվեն, ապա պետք է բարձրացնել ժողովրդի ինքնագնահատական ու սեփական ձայնը կարևորելու նշանակությունը։ Արմեն Հիկարյան, Արման Գրիգորյան, Սլաքեյմ։